Հայաստանի կրթական համակարգում նախատեսում է ներդնել հարևան երկրների լեզուների, այդ թվում ադրբեջաներենի, թուրքերենի դասավանդումը։ Վահրամ Դումանյանի խոսքով դա արվում է զուտ տարածաշրջանային լեզուների մշակույթին ծանոթ լինելու համար, պետք չէ ֆիքսվել մեկ երկրի վրա։ Ինչու եք ֆիքսվել հենց ադրբեջաներենի վրա, ես չեմ հասկանում։ Ի դեպ ադրբեջանեն, ադրբեջանում հայերեն շատ լավ կարծես թե հա, կարծես թե ես այս պահին մենք ծրագիր այդպիսին, որ այս պահին մենք ուսումնական պլաններում չկա, այս պահին մենք վրացերենի հասնենք դիտարկում։ Կառավարությունը դեռ փետրվարին ներկայացրեց Հայաստանի Հանրապետության կրթության մինչև 2030 թվականի զարգացման պետական ծրագիրը, ըստ որի նախատեսում է ռազմավարական այնպիսի մոտեցումների որդեգրում, որոնք կապահովեն կրթության կայուն զարգացում եւ որակ։ Կրթության փորձագետ Սերո Փաչատյանի խոսքով նախագիծը ունի շատ թերի կողմեր եւ կրում է վերացական բնույթ։ Բազմաթիվ կարեւոր հարցեր, որոնք լուծում են պահանջում, ըստ փորձագետի, դուրս են մնացել նախագծից։ Որոշակի ոչ իրատեսական ձևակերպումներ կան, որ օրինակ Հայաստանի 4 ուղեր պետք է աշխարհի լավագույն 500 ուղերի մեջ լինեն։ Ես կարծում եմ, որ սրանք մի քիչ շատ ոչ ռեալ բաներ են, որ չպետք է ունենան կրթությունից դուրս մնացած երեխաներ։ Այս տեսակի ձևակերպումները ինձ համար մի քիչ անընդունելի են, ոչ իրատեսական։ Այսօր շատ ավելի բարդ ու իրական խնդիրներ ունենք լուծելու, քան սրանք են։ Եղել են իհարկե քննարկումներ, բայց մասնագետների խոսքով փաստաթուղթն ընդունվել է առանց հանրային լայն քննարկման։ Փաստաթղթում հստակ առանձնացված չեն կրթական ոլորտում առկա խնդիրները, այլ ընդամենը ոգևորող տեսլական է ներկայացված։ Հերթական անգամ այս ծրագիրը կարող է ընդունվել որպես կառավարության ծրագիր, ոչ թե պետության ծրագիր, իսկ այդտեղ ես խնդիր եմ տեսնում այն առումով, որ եթե այս տեսակի փաստաթուղթը իր ամբողջ իրականացման ծառայությամբ մնում է կառավարության վրա, ահա հույսերը, որ այն կլինի այսպես արդյունավետ լավ փաստաթուղթ, շատ քիչ է։ Հիշենք, որ ամիսներ առաջ մասնագիտական շրջանակները կոշտ քննադատեցին Հանրակրթության պետական առարկայական չափորոշիչները, որոնցում հայոց պատմություն, համաշխարհային պատմություն, հասարակագիտություն առարկաներում փորձում էին թուրքերին չներկայացնել իբրև թշնամի, Արևմտյան Հայաստանը կոչել Արևելյան Անատոլիա, կասկածի տակ դնելով հայոց իրական պատմությունը։ Զարուհի Սահակյան, Երկիրն Այսօր։